Ի զարգացումներ սպասել, սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում։ Ռուզանը փորձում է ամեն գնով Սեդային բանտ նստացնել, բայց գիտի, որ այդ ամենի մեջ քիչ հավանական է, որ Սեդան խառնված լինի։ Ուղղակի նրա նպատակը կարծես թե այժմ այն է, որ Սեդան հայտնվի բանտում, բայց դե պարզ է, որ այսպես թե այնպես որոշ ժամանակ անց Ռուզանը կպատմի ոստիկաններին իրականությունը, բայց այդ ժամանակ Արմանը արդեն գործի անցած կլինի և չի բացառվում, որ արդեն վնասած լինի ևս ինչ-որ մեկի։ Երևի թե Արմանը կարևանգի Աննային, իսկ հետո էլ ինչ կանի Արմանը, այժմ դժվար է ենթադրել։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։